Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ և ձեզ բերում ենք այս շաբաթվա interest rate-երը։ Այս շաբաթվա interest rate-երը հիմնված Freddie Mac-ի website-ի նոյեմբեր 3, 2016 թվականին National Average-ը ամերիկայի մասշտաբով 30 տարվա ֆիքսված interest rate-ը փակվեց 3.54%, 15 տարվա ֆիքսված interest rate-ը միջինը փակվեց 2.84%, և 5 տարվա ֆիքսված interest rate-ը փակվեց 2.87%։ Եվ երբ այս ամենը համատում ենք անցած շաբաթվա interest rate-երի հետ, տեսնում ենք, որ interest rate-երը մի քիչ բարձրացան, բայց համեմատելով 1 տարվա առաջվա interest rate-երի հետ, տեսնում ենք, որ interest rate-երը շատ ավելի բարելավ վիճակի մեջ են։ Ուստի օգտագործեք այս առիթը, և եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818 275 1515 հեռախոսահամարով։